Մի ամբողջ կյանք հարցեր ու փնտրտուքներ։ 84 տարվա բարձունքից մաեստրոն հիշում է, որտեղից ուր ձգվեց իր ճանապարհը։ Գործանենք, սովետի տարիներն էին սրանք, մշտապես։ Չի հավատում այդ իրականությանը ես, չեմ հավատացել, այսօր չեմ հավատում։ Բեյրութից արդիկ տեղափոխված Մանսուրյանների ընտանիքում ոչ ոք երաժշտությամբ չէր զբաղվում, բայց արվեստի հանդեպ սերն ու հետաքրքրությունը միշտ առկա էր նրանց տանը։ Բեյրութում նրանց օրերը երգով էին սկսվում, հետո արդիկում։ Քաղաքի ակումբից հորը կանչելու երեկոն ութամյա Տիգրանին մոլերանդորեն պետք է կապեր դաշնամուրին, որի առջև նստեց հոր վեր կենալուց հետո։ 47-ին ուրիշ մի մանկություն եկավ, դա կայացման դժվարությունները հաղթահարելու տարիներ եղան։ Նա սիրում էր կարդալ, ուսումնասիրել գրականությունը, այդպես էլ ասում է փոքր տարիքում ձեռք բերեց գրքեր թռցնելու սովորությունը, կարդում էր և ուզում էր միշտ իր մոտ պահել սիրելի գրքերը։ Ես մի օր վերադարձրի այդ գրքերը։ Նոտաներն ինքնուրույն է սովորել, ծանր էին Մանսուրյանի մանկությունը, պատանեկությունն ու նույնիսկ երիտասարդությունը, լուսանկարչությունից մինչև բանվորի աշխատանք։ Դժվարությունն անգամ իզորու չեղավ նրան կտրել նոտաների կախարդական աշխարից։ 4-րդ կուրսի ուսանող էի, մի տարեց ռեժիսոր ուզեց, որ ես իր ֆիլմի երաշունը գրեմ, ես դա 1964 թիվն էր, և շատ շուտով, մի քանի տարի հետո, ես փաստագրական ֆիլմերի փորձը կուտակելով 69 թվին նրան գույնը արեցի, մենք ենք մեր սարերը արեցի։ Մաեստրոյի համար դժվար չէր երաժշտություն գրել ֆիլմերի համար, բայց կար մեկը, որի մեղեդին առանձնակի դժվարությամբ է տրվել։ Խորապես հուզվել եմ Գիգորի երաշունը գրելիս, դա էլ է իմ արտիկից, ընդեղի իրականությունից է։ Մանսուրյանին սիրում են ոչ միայն Հայաստանում, նրա երաժշտությունը հայտնի է նաև արտասահմանում։ Չնայած սրան, նա ապրում ու ստեղծագործում է Հայաստանում, խոստովանում է, պաշտում է հայկականը, ներշնչանքի աղբյուրն էլ մայրենի լեզուն է։ Որ տեսնում եմ փողոցում քայլող երեխաներին, հայերեն խոսելիս խենթանալ ուրախանում եմ, ես մայրենի լեզվի զավակ եմ։ Աստո պարգևից մաեստրոն դժգոհ չէ, նախախնամությունից իրեն հասած ջառանգությունն ու բովանդակությունը արժանապատվորեն է կրում, ասում է, եթե հնարավորություն ունենար, ոչինչ էլ չէր փոխի։ Էրմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։